Հայաստանի Հանրապետության պետական օրացույցում, տոնական օրացույցում այդպիսի օր չի մնացել, որ Նիկոլը չփղծեր, ողբերգություն չսարքեր, հնարավորություն չտար այդ տոնական օրով տխրելու եւ հիշելու, թե որքան անարժանապատիվ իրականության մեջ ենք մենք հիմա ապրում, հենց իր պատճառով։ 2018-ից դա հետևողականորեն իրականացվել է։ Այս 6 տարիների ընթացքում ինքը ցավոք սրտի այդ իմաստով իր նպատակին ամբողջությամբ հասել է։ Սեպտեմբերի 21-ը այլևս նշելու ոչ մի առիթ չկա, ինչի, որովհետև հենց սեպտեմբերի 21-22-ին անցած տարի ամբողջությամբ այդ գաղթի ճանապարհն էր հայ հասարակությունը դիտում, երբ ինչպես են Արցախից 150,000-ից ավել մեր հայրենակիցներ տանջամահ եղած, մի կերպ փորձում փրկվել Թուրքիից, այն ժամանակ, երբ որ Դավաճան Նիկոլը ասում է, որ ոչ մեկին եւ ոչ մի հայի վտանգ չի սպառնում, այսպիսի իրականության մեջ ենք մենք ապրում։ Երեք նպատակ ունեին ամբողջությամբ մոռացության տալ Արցախը, իհարկե ոչ ամենևին ամոթի զգացումից կամ զգացողությունից դրթված, այլ հերթական ծրագրային դրույթը իրականացնելու համար։ Իրենք ոչ թե չեն կարողանում միջազգային հանրության ուշադրության կենտրոնում պահել Արցախի ժողովրդի իրավունքները, նվազագույն պայմանները իրենց կյանքի Արցախում հնարավորությունն ապահովելու համար, այլ չեմ խոսում ինքնորոշման իրավունքի մասին, այլ չեն ցանկանում, որտեղ են ծրագիրը, ինչի համար իրենք էստեղ եկել են, ներառում է նաև այդ կետը՝ մոռացնել Արցախը, դատարկել Արցախը հայերից, ընդ որում, որ կետում էր, որ աշխարհի լինեն արցախահայերը, հնարավորություն չտան անգամ միախմբվել, միավորվել որոշակի կառուցվածքային կամ պետականանման կազմակերպությունների մեջ որևէ կերպ ինքնակազմակերպվել։ Եկեք հիշենք, թե անցած տարվանից ինչ կատաղի մարտեր են տալիս իրենք Արցախի ներկայացուցչության դեմ, անգամ մեքենայից մինչև այդտեղ գտնվող գրիչ իրենց նյարդայնացնումը, իրենք միանգամից դեմ են արտահայտվել եւ ողջ ուժային կառույցներով հեղինակազրկված ազգային անվտանգության ծառայության օգնությամբ այնպես են անում, որ Արցախի ոչ ազգային ժողովը կարողանա այնքանով որքանով հնարավոր է գործել, ոչ կառավարությունը, ոչ էլ ազգային ժողովի, ոչ էլ Արցախի Հանրապետության նախագահի գործունեությունն ապահովում։ Այլ չեմ խոսում գերիների մասին, որ մոռացել են եւ իրենց որևէ կերպ հնարավորություն անգամ չեն օգտագործում այդ մարդկանց վերադարձնելու, հայրենադարձնելու Հայաստան։ Տիկի Մկրտչյան, Փաշինյանը լրագրողների հետ հերթական հանդիպման ժամանակ անդրադարձավ Արցախ վերադարձի հարցին, արցախահայության, նա նշեց, որ այսօր այն ընկալումներով, որոնցով փորձում են առաջնորդվել արցախահայերը վերադարձի հարցում, վնասում են Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Ինչ նկատի ունի, ովքեր և ինչու են վնասում։ Ընդհանրապես Հայաստանի քաղաքացիների եւ հայ ժողովրդի շահերը վնասակար են Նիկոլի աթոռի պահպանության հետ, այո, դրանք համադրել անհնար է, եւ ինքը ընտրել է բնականաբար իր աթոռի պահպանության խնդիրը, հետեւաբար բոլորիս իրավունքների ոտնահարումը, եթե իր համար աթոռի պահպանությունը նշանակում է բնականաբար այդ ճանապարհը պիտի ընտրել։ Հետաքրի է, Շուշիում պար բռնելուց ինքը չէր վնասում Հայաստանի շահերին։ Հետաքրի է, երբ որ այդ բեմադրություններն էին կազմակերպում թե որդու Արցախում ծառայելու հետ կապված Էրատոյի բանակային կյանքից, դրանք չէին վնասում որևէ մեկին։ Ակնհայտ է, որ հիմա այն փուլն է, որ ինքը այլևս թաքցնելու որևէ բան չունի։ Եթե 2018 թվականին Արցախի հայկականության աներկբա կարգավիճակի մասին էր վկայում եւ մենք բոլորս ստիպված փորձում էինք համուզել, անուղակի ապացույցներ գտնել այդ փաստերին, որ այս մարդը եկել է մեր պետականությունը եւ երկու հայկական պետությունները քանդելու, հիմա դրա կարիք չկա, ինքը շատ ուղիղ ասում է, ասում է, որ Արցախ չի լինելու, ասում է, որ ինքը ոչ մի դիմադրություն ցույց չի տալու ադրբեջանցիներին, որտեղ կուզեն, ընդեղ էլ կգան, կկանգնեն։ Եւ այսօր Հայաստանում նաեւ կապելով այստեղ լինելու մեր փաստին, այս դատարանները հենց դրա համար են ստեղծված, որ այն դիմադրությունը, որը ինչ որ խմբեր կամ անհատներ կփորձեն ձևավորել եւ ցույց տալ, բերեն կանգնացեն այսպես խոսքի, ազատ խոսքի արտահայտման համար, կարեն քրեական գործեր։ Տիկին Մկրտչյան, ասում եք օրակարգում, միջազգային հանրության օրակարգում կա փախստականների վերադարձի հարց, խոսքը արցախցիների վերադարձի մասին է, հնարավոր է դա, նաև հողում կատարեմ, վերջերս Բաքվում Վլադիմիր Պուտինի հայտարարության, որ պաստորեն պետք է Արցախի հարցով համախաղության համաձայնագիր կնքվի, ինչ նկատի ուներ, արդյոք դրա մասին չէ խոսքը։ Երբ որ Հայաստանի օրակարգում հայերի շահերի եւ իրավունքների Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ ազգությամբ հայերի շահերի պաշտպանությունը չկա, այսինքն մեր արտգործնախարարությունը, երբ որ ղեկավարվում է մի հատ
բացահայտված Omega-ի կողմից եւ իրենց ընդհանրապես պետք չի երեք ընդհանրապես չեն էլ նկատել, որ սեպտեմբերի 2-ն որևէ հայտարարություն կարելի է անել, ումից ենք մենք ակնկալում Վլադիմիր Պուտինից, Բորելից, թե ով պիտի դրա մասին խոսի։ Բայց հա ուն անկեղծությամբ պիտի ասենք, որ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրներից կամ պաշտոնյաներ այս կամ այն կարգավիճակն ունեցող, ովքեր խոսում են նրա մասին, որ Արցախը հայերն իրավունքների երաշխիքային բազա ստեղծել, այլ գումար է հայցում, որպիսի արցախահայերին կարողանա ինտեգրել Հայաստանի հանրապետությունը։ Սա ինչա նշանակում ինտեգրել, այսինքն որևէ վերադարձի հնարավորություն ինքը իր համար չի նախատեսում։ Էլ չասեմ, թե ինտեգրումը ստեղ ինչ խայտառակ ու անարժանապատիվ կերպով են իրենք կազմակերպում, եթե դա կազմակերպել կարելի ասել։ Տիկին Քրչյան, եւ վերջին հարցը դատական իստերի առնչությամբ, ինչպես ստացվեց, որ գործող իշխանությունների համար ամենակարկառուն կոռուպցիոները դարձավ Արմեն Աշոտյանը, եւ ինչու հենց Արմեն Աշոտյանը։ Բոլոր են մարդիկ, ովքեր պայքարում են Նիկոլի դեմ եւ հանուն ճշմարտության, իրենց թիրախում են։ Ես իհարկե շատ երկար կարող եի այդ հարցին պատասխանել, թե ինչու են հենց Արմեն Աշոտյանին թիրախավորել, բայց ցույց տվեք, ես անցած դատական նիստի հարցակննված ՎԿ-ի բարերից արդենիս կասեմ։ Այդ անձնավորությունը ամեն ինչ ասելա իմ կամ որևէ մեկի այլ քաղաքացու փոխարեն, ցավում եմ, որ դատախազությունը Նիկոլա հպատակ առարկելա, որպիսի այդ նիստերը ուղիղ եթերով մեր քաղաքացիները հնարավորություն են տեսնելու, ու նպատակ նա ակնհայտ է, որ մի քիչ ավելի երկար այդ ֆարսի շարունակությունը ապահովեն։ Իսկ ՎԿ-ն Արմեն Աշոտյանի գործով ասաց բառացի հետեւյալը. Մենք բոլորս գիտենք, որ Արմեն Աշոտյանը հետապնդվում է իր լայվերի համար։ Իսկ հիշեցնեմ, ինչ էր անում Արմեն Աշոտյանը ամեն Նիկոլական ստից հետո՝ ուղակի լայվով ցույց էր տալիս այն փաստաթղթերը, այն ապացուցողական բազան, հիմնավորելով, թե սա ինչ մակարդակի եւ ինչ անհատակ ստախոս եւ սուտասան է ուղակի։ Ավելին ՎԿ-ն ասաց, որ իրեն քնչական կոմիտեում մի քանի քննիչներ, այս գործով ուզում եմ հիշեցնել, որ մի քննիչ ա եղել, այսինքն քնչական խումբ չի ձևավորված եղել։ Ասաց, որ մի քանի քննիչներ, ինչ-որ տարել են սենյակներ, ինչ-որ բաներ են բացատրել, հասկանում եք, ուղակի ներգործության մասին, հանցագործության մասին հաղորդում ա տալի, բայց երկու տենց շուտ կարգավիճակը հակած դատախազների ոչ պետքնա, ոչ էլ առավելևս Վահե Դոլմազյանի պետքնա։ Այ այս այդ Արմեն Աշոտյանի գլխին սարքած քրեական գործի որակն ու մակարդակն է։